Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է հոկտեմբերի 7-ի համար։ Վեդեական աստղաբանությամբ, բոլոր կենդանակերպի նշանների համար։ Ժամերը կլինեն մեկնաբանությունների բաժնում։ Շնորհակալ եմ ձեր հետադարձ պատասխանների համար, քանի որ իրոք վեդեական աստղաբանությունը շատ է տարբերվում արևմտյան աստղաբանությունից։ Վեդեական աստղաբանությունը ավելի երկարակյաց է, կարելի այդպես ասել, որովհետև ավելի վաղ է այդ գիտությունը սկսվել և ստեղծվել։ Դրա համար շատ բաներ կան, որ շատ են տարբերվում արևմտյան աստղաբանությունից։ Անգամ մոլորակների դիրքը։ Հիմա որոշ մոլորակներ դեռ նոր են մտնում, այնպեսի նշան, որը որ արևմտյան աստղաբանության մեջ արդեն վաղուց են տեղային։ Եվ արդեն անցնենք կենդանակերպի նշաններին։ Հարգելի խոյեր, այսօր կարող են ձեզ նախանձողները շատ լինել և կարող եք բախվել իրենց հետ։ Միգուցե ինչպես իրենք սկսեն խանգարել, որպեսզի ձեր աշխատանքը մի փոքր դանդաղի, ձեր կենսունակությունը թուլանա։ Եվ կարող է այնպիսի հարցեր առաջանան, որոնք որ պետք է միայնակ լուծեք դրանք։ Մի փորձեք ամեն ինչ անել մի անգամից։ Եվ մի փորձեք ակտիվորեն հենց ցույց տալ ուրիշներին ձեր հաջողությունը։ Դրանից են նախանձ մարդիկ շատանում։ Հետո արդեն դա կարող են օգտագործել ձեր դեմ։ Ձեզ համար այսօրվա բարեհաջող գույնը դա վարդագույնն է և խուսափեք ժամը 16-ից մինչև 18:30 որևիցե գործողություն անել, որովհետև ձեզ համար դա անհաջող ժամ է։ Տղամարդկանց համար ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, գնացեք զբոսանքի, սպորտով զբաղվեք, թեկուզ գնացեք բնության գրկում հանգստանալու։ Այսօր ոչ մի խաղերով մի տարվեք, առավել ևս վիճակախաղերով կարող եք գումար կորցնել։ Եթե նոր զուգ ընկեր ունեք, ապա ժամադրությունը հիանալի կանցնի։ Եթե իհարկե կարողանաք ստիպել նրան անկեղծ զրույց վարել, նոր ծանոթությունները նույնպես ձեզ համար հաջողակ են։ Կանայք շատ լի եք էներգիայով և եռանդով։ Ավելի լավ կլինի տնային գործերով զբաղվեք և կատարեք ընդհանուր մաքրություն ու բորկա։ Եվ եթե ինչ-որ մի գործ ունեք, որը ինչ-որ հատուկ վերջնաժամկետ ունի, ապա ուշադրություն դարձրեք և ավարտին հասցրեք այդ գործերը։ Մի հետաձգեք դրանք։ Սիրային առումով ժամանակ անցկացրեք ձեր զուգընկերոջ հետ, թեկուզ եթե նոր եք ծանոթացել, դա կօգնի ձեզ ավելի շատ մտերմանալ և լուծել ցանկացած եղած թյուրիմացություն։ Միգուցե նաև ընդհանուր ինչ-որ հոբի գտնեք կամ դուք ինքներդ ձեզ համար հոբի գտնեք և զբաղվեք դրանով և դա նոր թեմա է ձեր հարաբերություններում քննարկման համար։ Եվ ուշադիր եղեք ոմանց մոտ նաև կարող են ինչ-որ թուրիմացություններ լինեն, որոնք որ չեք էլ սպասում, որ կարող են լինել։ Ֆինանսական և աշխատանքային առումով ճիշտ պլանավորեք ձեր աշխատանքային օրը, որ հասցնեք բոլորը կատարել։ Եվ դուք ոչ միայն կկարողանաք բարձրացնել ձեր սոցիալական կարգավիճակը հասարակության մեջ, այլև կբարելավեք ձեր ֆինանսական վիճակը։ Ովքեր որ քննություններ ունեն, ապա կհասցնեք սովորել, ավարտել մինչև քննությունների սկիզբը։ Միայն քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Եվ եթե բիզնես ունեք, ապա նոր առաջարկները լսեք կամ ինչ-որ նոր բաներ մտցրեք ձեր բիզնեսում։ Առողջության հետ կապված, եթե վերջերս ձեզ վատ էիք զգում, ապա արդեն գլավանա ձեր վիճակը։ Միայն հեռու պահեք ձեզ ցանկացած ստրեսից։ Հարգելի ցուլեր, բավականին, ինչպես որ ասում են, հիպերակտիվ եք, մի փոքր ընդմիջում արեք և ժամանակ անցկացրեք հանգստանալու համար, նաև հատկապես նոր գործերում։ Այդպես խիստ ձեր աշխատանքային գրաֆիկ գծեք, պլանավորեք և հետո նոր արդեն սկսեք աշխատել։ Նաև ինչ-որ ձեր բախտը շատ հարցերում կբերի, կարող եք ինչ-որ շատ լավ փոփոխություններ լինեն ձեր կյանքում, ձեր բոլոր գործողություններում ուշադրության կենտրոնում կարող եք լինել։ Ոմանց թող ուշադիր լինեն, որովհետև կարող է նոր ինչ-որ գաղափարներ գա ձեզ մոտ բիզնեսի վերաբերյալ, որպիսի հիմնեք, նոր նախագիծ է դա։ Այսօրվա ձեր երջանիկ գույնը դա նարդոսն է և հաջողակ ժամը 16:00-ից մինչև 18:00։ Տղամարդկանց համար հիանալի կլուծեք, կավարտեք փոքր խնդիրները, բայց մի փոքր այն խնդիրները, որոնք որ երկար ժամանակ են պահանջվում, դրանք կարող են դժվար լինել։ Բարենպաստ օր է աշխատանքային հանդիպումների, բանակցությունների, ընկերների հետ հանդիպումների, նաև ռոմանտիկ հանդիպումների համար։ Եթե փնտրում եք ձեր երկրորդ կեսին, ապա ուշադրություն դարձեք պատահական ծանոթություններին և անսպասելի հանդիպումներին։ Կանանց համար այսօր կարող են ձեր իրավունքները խախտվել, կարող են ձեր սահմանները անցնել։ Պաշտպանեք ձեր սահմանները և սեփական համոզվունքները, բայց բաց կոնֆլիկտի մեջ մի մտեք և թույլ մի տվեք, որ ուրիշները ներխուժեն ձեր տարածք և պարտադրեն հենց իրենց կարծիքը։ Եղեք համբերատար և համառ։
Եվ ֆինանսները բազմապատկելու հնարավորություն կունենաք։ Սիրային հարցերում դուք կարող է ինչ-որ հիասթափություն ապրեք ձեր երկրորդ կեսից։ Նաև դուք կարող եք դառնալ սխալ քայլ անեք, հա, կամ դառնաք թյուրիմացության զոհ։ Բայց ձեր ծրագրերն ու երազանքները կիրականանան այսօր, միայն դա սիրային առումով է ձեր երկրորդ կեսի հետ կապված։ Ինչ-որ մի պահ է, որը որ կարող է ձեր մոտ ստրես առաջացնել, այդ հիասթափվելու պահն է։ Պետք է վերանայեք, արդյոք ցանկանում եք շարունակել հարաբերությունները հենց ձեր այդ զուգընկերոջ հետ։ Դուք ձեր կարծիքը անպայման հայտնայեք ձեր զուգընկերոջը, մի թողեք հենց այդպես, ինչպես որ կա։ Ինքը համբերատար ձեզ կլսի, բայց կարող են փոքր խոչընդոտներ լինեն ձեր հարաբերությունների մեջ։ Նոր ծանոթություններ չեն սպասվում։ Ֆինանսական և աշխատանքային առումով, եթե այսօր կառուցեք ձեր պլանները ճիշտ, ճիշտ դուք ժամանակ կունենաք ավարտին հասնելու բոլոր ձեր անավարտ գործերը։ Եվ եթե աշխատում եք և ձեր գործընկերների կարիքը կունենաք, հա, օգնության կարիքը, ապա դիմեք։ Բայց եթե իրենք անսպասելի մտնեն ձեր գործի մեջ, ապա կարող են բարդացնել աշխատանքը։ Միայն այն դեպքում դիմեք, երբ որ իրոք զգում եք իրենց կարիքը։ Ինչ էլ որ լինի, վերջնական արդյունքի վրա դա չի խանգարի, ինչ որ սխալներ չի լինի։ Ավելի լավ կլինի, որ ի վերջո ձեր գործերը դուք ինքնուրույն ավարտեք։ Եվ կարող է ոմանք ձեզ հետևում են, թե ինչպես եք դուք աշխատում։ Եվ ինչ որ առաջարկներ կարող է անել ձեզ։ Դուք իր հետ չեք առնչվել կամ թեթևեք, հա, ինչ որ կամ մի պահեք իրեն տեսել կամ առնչվել։ Բայց նա ձեր աշխատանքին հետևել է և հիմա արդեն առաջարկ կարող է անել։ Եվ եթե գործնական որոշումներ պետք է կայացնեք, ապա ուշադիր եղեք, որտեղ խափվածություն, հա, կարող են խափել ձեզ։ Եվ ձեր գործընկերները կարող են չարաշահել ձեր գործարքները։ Առողջության հետ կապված խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի երկորյակներ, եթե ինչ-որ սոցիալական իրադարձություններ կլինեն, ապա մասնակցեք դրանց, որովհետև դրանք դրական ազդեցություն կունենան ձեր կարիերայի վրա։ Եթե դրանք անգամ ձեզ համար անհետաքրքիր են և ձանձրալի են թվում, կարող եք ստանալ շատ հաջողակ առաջարկ, նաև բիզնեսի հետ կապված բավականին լավ խոստումնալից նախագիծ և ամենակարևորը կծանոթանաք օգտակար մարդկանց հետ։ Եվ օրվա ընթացքում ինչ-որ անսպասելի որևից է մեկը ձեզ կօգնի։ Եվ եթե ձեր ընտանիքում ինչ-որ խնդիրներ կան, ապա անպայման այսօր ժամանակ գտեք և լուծեք դրանք։ Ձեզ համար բախտավոր և բարինպաստ գույն է, դա մանուշակագույնն է և ժամանակը, դա 18:00-ից մինչև 19:00։ Տղամարդկանց համար ժամանակ հատկացրեք ձեզ, գնացեք ինչ-որ Վարսավիրանոց, հա, գեղեցկության սրահ, գեստապահարանը փոխեք, թարմացրեք, թարմացրեք ձեր կերպարը, ձեր տեսքը, աշխատեք ձեր բացասական բնավորության գծերի վրա և ինչ-որ մի բան ձեզ մոտ կատարելագործեք։ Եվ լավ որ է ինչ-որ մասնագիտական խնդիրները լուծելու համար, փաստաթղթերի հետ կապված, հաշվետվությունների հետ, գործնական հանդիպումներ, նաև գործարքների հետ կապված, ամեն ինչ այսօր հաջողակ կանցնի, նաև կարող եք գնալ ճանապարհորդության, չնայած մեր վարչապետը գնացել է ճանապարհորդության։ Կանանց համար ձեր ժամանակը վերջապես եկել է, ամեն ինչ, ինչին որ կդիպչեք, ձեզ հաջողություն կբերի այսօր։ Սա վերաբերվում է ոչ միայն մասնագիտականին, այլ նաև անձնական հարաբերություններին։ Անակնկալ մատուցեք ձեր սիրելիին, կազմակերպեք ռոմանտիկ ընթրիք։ Եթե սիրում եք էքստրեմալ սպորտ, ապա կարող եք ինչ-որ մի բան փորձել այսօր։ Սիրային հարցերում միշտ ապեք անմիջապես համաձայնվել և մտնել սիրային սիրավեպի մեջ։ Չնայած որ այսօր կճառաքեք, այսօր գրավիչ կլինեք, հմայիչ կլինեք, ինչ-որ արկածների մեջ փորձեք չներքաշվել։ Եվ այսօր այդքան է խորհուրդ չէի տա ամուսնություն, այսինքն ամուսնություն ինքը իրանով նորմալ է, բայց կարող են ուղարկի այնտեղ վեճեր առաջանան, հիասթափություն առաջանա։ Այդ բարենպաստ դիրք ունենք մենք, նաև ես տեղադրել եմ և ալիքում և ֆեյսբուքում, որ այդ օրը բավականին անախորժություններով լի օր է, որովհետև վատ միացումներ ունենք։ Ֆինանսական և աշխատանքային առումով բավականին հետաքրքիր առաջխաղացումներ կարող եք ունենալ, շատ անակնկալ կարող է դա ձեզ համար լինել, և ինչ-որ մի լավ նախագիծ կարող եք սկսել։ Ոմանց կարող է պաշտոն առաջարկեն, կամ նաև լավ համագործակցություն։
Շատ մի մտածեք, երկար մի մտածեք, բռնեք։ Բռնեք դա։ Որքան շուտ համաձայնվեք, այնքան լավ։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ գոյություն ունեն։ Հարգելի խեցգետիներ, օրվա առաջին կեսը բարենպաստ է շփման եւ հանդիպումների համար։ Նաեւ կարող եք սպորտով զբաղվել այսօր։ Օրվա երկրորդ կեսը մի քիչ անհանգիստ կլինեք ձեր սիրելիի համար, նաեւ ֆինանսական աջակցության կարիք կունենաք։ Ֆինանսական եկամուտներ միայն կստանաք այն դեպքում, երբ որ շատ ջանքեր եք գործադրել եւ ինչ-որ բաներ եք ներդրել։ Եվ մի անտեսեք ձեր այսօրվա պատասխանատվությունը եւ պարտավորվածությունը։ Այնինչ որ խոստանաք, արեք եւ ձեր պարտականություններին հետեւեք։ Այսօրվա ձեր հաջողակ երանգը դա ինդիգոն է։ Ինչպես որ ասում եմ, միշտ Google-ում այդ երանգը կարող եք նայել, գեղեցիկ երանգ է։ Եվ հաջողակ ժամը դա 15:00-ից մինչեւ 18:00-ն։ Դրամարդկանց համար այսօր փորձեք ոչ մի խոստումներ մարդկանց չտալ։ Առավել եւս, որ դրանք կարող են կապված լինել ձեր նպատակների հետ։ Հնարավոր են ձախողումներ եւ նաեւ վստահության կորուստ լինի այն մարդու կողմից, ումից որ դուք կախված եք։ Եթե ինչ-որ ծրագիր ունեք, որ ուզում եք անեք, ապա այսօր դա մի արեք։ Երեկոն արդեն անցկացրեք ձեր ընտանիքի հետ։ Կանանց համար այսօր բավականին ակտիվ կլինեք, բավականին նոր ինչ-որ գաղափարներ կունենաք։ Շատ լավ ժամանակ է տնային գործերը անելու համար։ Կատարեք ընդհանուր մաքրում տանը, ինչ-որ փոփոխություններ արեք ձեր տան հետ, հարմարավետ սարքեք, նաև կարող եք ինչ-որ փոքր վերանորոգում անել, վերադասավորել տունը։ Ընտանիքում կլինի սեր, ներդաշնակություն եւ օգտվեք առիթից եւ ինչ-որ մի միջոցառում կազմակերպեք։ Սիրային հարցերում հեռու մնացեք կոնֆլիկտային իրավիճակներից, կարող են տարաձայնություններ առաջանալ։ Բացի թողեք պահը, այն արեք ամենը, ինչ որ կախված է ձեզանից։ Այդ վեճը կարող է ձեր օգտին չավարտվել, դե համար արեք այն, ինչ որ կարող եք։ Կենտրոնացեք ձեր ուզածին հասնելու վրա եւ արդյունքները շուտով կտեսնեք։ Դուք եւ ձեր զուգընկերը արեք այսօր այնպիսի բաներ, որոնք որ ձեզ երկուսին էլ դուր է գալիս։ Եվ ձեր ծնողների հետ էլ նույնպես հարաբերությունները հանգիստ կլինեն, ջերմ կլինի եւ անկեղծ։ Ոմանք կարծես թե ուզում են գնան հանգստի։ Եվ դրա համար է տարաձայնությունները, որովհետև շատ մեծ գումար կարող եք ծախսել, որնել որ ձեր զուգընկերը այդքան էլ համաձայն չէ։ Ավելի լավ է հետաձգեք բոլոր խոշոր գնումները։ Աշխատանքի վայրում բավականին վստահ կլինեք եւ աշխատելու ցանկությունը շատ մեծ կլինի։ Բայց այդքան աշխատանք չեք ունենա, որովհետև կարծես թե վերջերս եք բավականին շատ աշխատել, հիմա արդեն օրը դանդաղ կթվա ձեզ, իսկ դուք կցանկանաք ավելի շատ աշխատել։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ գոյություն ունեն։ Հարգելի առյուծներ, այսօր ընտրության առջև կանգնած կլինեք։ Այսինքն դա հաճելի ընտրություններ են, կամ ինչ որ պարտավորությունների կողմ անցնեք, որ ձեր պարտավորվածությունները կատարեք, կամ գնաք զբոսնելու եւ հաճելի ժամանակ անցկացնեք։ Ընտրությունը ձերն է։ Կարող եք գնալ պիկնիկի, ինչ որ միտեղ հանգստանալ։ Եվ ձեզ շատ հետաքրքիր հանդիպում է սպասվում, որին որ բավական շատ հեռանկար կլինի։ Ամենայն դեպքում ուրախալի եղեք։ Եվ այնինչ ունեք ասելու, շատ հստակ ասեք, վստահ ասեք, որ վստահ արտահայտվեք։ Ձեզ համար կարևոր ժամ եւ գույն այսօր գոյություն ունի։ Դրամարդկանց համար հիանալի ժամանակ է վաղուց ծրագրված գաղափարները կյանքի կոչելու համար, որոնք որ կապված կարող լինել ձեր ստեղծագործական աշխատանքի հետ։ Ժամանակ մի կորցրեք, անպայման դա կիրառեք։ Ոմանք նաև շատ փող շահավետ գործարքներ կարող են կնքել այսօր։ Եվ խուսափեք ավելորդ աշխատանքից, նաև ստրեսից։ Դա վատ ազդեցություն կունենա ձեր առողջության վրա։ Կանանց համար լավ շրջան է, լավ օր է գնումներ կատարելու համար։ Բայց մի գնեք այն ամենը, ինչ որ տեսնում եք։ Եթե անհաջող են, անբարենպաստ են գնել տուն, բնակարան, հա, սեփական տուն եւ բնակարան, նաև բնակարանի համար նախատեսված իրերը, դրանք անբարենպաստ է գնել այսօր։ Անկեղծ եղեք ուրիշների նկատմամբ։ Սիրային հարցերում հնարավոր է մի փոքր խնդիրներ լինեն ձեր հարաբերություններում, ավելի դրական եղեք, փորձեք դժվարությունները լուծել երկխոսության միջոցով եւ շուտով ամեն ինչ կլավանա։ Հիշեք, որ դա ընդհանրապես 1 օր է։ Լավագույն դեպքում 2 օր, որովհետեւ լուսինը 2 օր է մնում նույն նշանում։ Խոսեք, ասեք ձեր երկրորդ կեսին, թե ինչի մասին եք անհանգստանում։ Եվ զգուշացեք ասեկոսներից, բամբասանքներից, դրանք կարող են ազդել ձեր հեղինակության վրա։
Ֆինանսական եւ աշխատանքային առումով հնարավոր է, որ ձեր տնօրինությունը ձեզ շատ կարևոր նախագիծ տա, որպեսզի դուք կատարեք դա։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան, դեռ մի բան էլ լավագույն տեսք կունենաք, հիանալի տեսք եւ նաեւ զգացողություն կունենաք։ Հարգելի կույսեր, հիանալի օր է սպորտով զբաղվելու, նաեւ ակտիվ լինելու, ինչ որ հանգստացեք, եղեք ձեր ընտանիքի հետ կամ ընտանիքով գնացեք ինչ որ միտեղ հանգստացեք, ընկերների շրջապատում շատ եղեք։ Բացի դա, ուշադրություն դարձեք նաեւ ձեր երկրորդ կեսին, իր մասին մի մոռացեք։ Գնացեք մանեկե, գնացեք սրճարան, այսօր խուսափեք սև գույնը կրելուց, դա բացասական էներգիա կբերի դեպի ձեզ։ Եվ եթե կարևոր հանդիպումներ ունեք կամ ընդհանրապես կարևոր հարցեր ունեք, ապա կարող եք անել ժամը 13-ից մինչև 14:00-ին։ Տղամարդկանց համար այսօր մի քիչ հակասական օր է, խառն է, և դրական կլինեք և բացասական, ձեր էմոցիաներն էլ այդպիսին կլինեն։ Մի խոսեք մարդկանց հետ ձեր պլանների մասին, դրանք կարող են հետո արդեն չեղարկվել մինչև 3-ում։ Նաև զգուշ եղեք շատ մեծ ընտանի կենդանիների կողքը լինելուց, և իհարկե հրաժարվեք ալկոհոլից, նաև եթե կարող եք մսից։ Կանանց համար այսօր կարող եք զբաղվել սպորտով, մեդիտացիա անեք, շնչառական վարժություններ կատարեք, նաև հետևեք, թե ինչ եք ասում ուրիշներին, մտածեք յուրաքանչյուր բառի համար։ Լավ նորություններ կարող եք ստանալ օրվա ընթացքում։ Սիրային հարցերում ևս զգուշ եղեք, որովհետև կարող եք նեղացնել ձեր զուգընկերոջը ձեր բարերով։ Կարող է ձեզ թվալ, որ հեռու է ինքը ձեզանից վերջերս, դրանից էլ սկսվի ամեն ինչ։ Ընտանիքում կարող եք նաև քննարկել, խոսել ինչ է կարել, ինչը ոչ, ինչն է մնացել։ Ովքեր որ նոր են ծանոթացել այսօր, այնպիսի տպավորություն կունենաք, որ իրեն շատ վաղուց եք ճանաչում։ Դրանք սովորաբար կարմայական հարաբերությունների մասին են, շուտով կխոսեմ դրա մասին։ Աշխատանքային և ֆինանսական ոլորտում շատ զգուշ եղեք, որովհետև կարող եք խաբեության զոհ դառնալ։ Եվ գնումներ կատարելիս էլ նույնպես ուշադիր եղեք, որովհետև կարող եք մեծ գումար կորցնել կամ չպլանավորված ինչ-որ գնումներ անել, որը որ շատ թանկ կլինեն։ Աշխատանքի վայրում ձեզ կվստահեն բավականին շատ լավ պատասխանատու աշխատանք, որը որ նաև կարող է դրամական պարգևներ ձեզ բերել։ Ոմանց մոտ էլ կախված ձեր կատարած աշխատանքից կարող եք զարգանալ աշխատանքի վայրում։ Առողջությունը հիանալի է, ոչ մի խնդիր չկա, ձեր մաշկը կփայլի, և շատերը կհարցնեն, թե որտեղ եք գնացել, որ գեղեցկության սրահը։ Հարգելի կշերկներ, հաջողակ օրը ձեզ համար, ինչ որ ունեիք, ինչ հույսեր էիք դրել որևիցե գործերի վրա, ծրագրերի վրա, դրանք բոլորը շատ հեշտությամբ կարող են իրականանալ և լուծվել։ Կարող եք ինչ-որ գնումներ կատարել, շատ կարևոր, նաև ապագայի հետ կապված գնումներ։ Միայն աշխատավայրում կարող են բիզնեսի հետ կապված կոնֆլիկտներ առաջանալ, բայց դուք դրանք կհաղթեք, կհաղթարեք։ Դուք թե անձնական կյանքում, թե աշխատավայրում նախանձողներ շատ ունեք։ Կարող եք ինչ-որ նոր բաներ սկսել, դրանցով զբաղվել, նոր հոբիներ և այլն։ Կարող եք պլանավորել ձեր կարևոր առաջադրանքները ժամը 17:00-ից մինչև 19:30-ին, և բարենպաստ գույնը դա վարդագույնն է։ Տղամարդկանց համար օրվա առաջին կեսը կարող եք շփվել մարդկանց հետ, ընկերների հետ հանդիպեք, ձեզ կարող են հրավիրել ինչ-որ տոնական կամ սոցիալական միջոցառման, որը ձեզ համար հիանալի կանցնի։ Նաև եթե կլինեն սպորտային միջոցառումներ, ապա դա էլ ձեզ համար լավ է, կարող եք գնալ։ Նաև ձեր սիրելիների հետ շփման համար այսօր անցկացրեք իրենց հետ օրը։ Կեսօրից հետո մի փոքր կարող եք անհանգստանալ ձեր սիրելի կամ նաև երեխաների համար, նա կարող է կապված լինել ձեր հարաբերությունների կամ նաև անսպասելի ծախսերի հետ։ Կանանց համար ձեր տրամադրությունը կարող է հաճախակի փոփոխվել այսօր, ձեր այդ ավելորդ էմոցիաները կարող են խոցելի լինել ուրիշների համար, փորձեք կառավարել ինքներդ ձեզ, և թույլ մի տվեք, որ շրջապատը փչացնի ձեր տրամադրությունը, պահպանեք ձեր անձնական սահմանները։ Եվ եթե ինչ-որ բան եք գնում, ապա ուշադիր եղեք, որպեսզի ձեզ չխափեն։ Նույնը նաև վերաբերվում է գործարքներին և պայմանագրերի կնքմանը։ Սիրային հարցերում, ինչպես բոլորի մոտ, այնպես էլ ձեզ մոտ մի փոքր կարող են դժգոհություն լինեն, դե օրն է այդպես թելադրում։ Եթե հարկավոր է, ընդմիջեք միմյանցից, մի քիչ ժամանակ տվեք իրար, ավելի սրտանց բաց խոսեք ձեր սիրելիների հետ, բացատրեք, թե ինչ եք զգում, և փորձեք կարգավորել բոլորը այդ իրավիճակը։ Նե կարող ես գաք, որ հեռու է ձեզանից, դա ժամանակավոր է, ուղղակի պետք է սպասեք։
Աշխատանքային եւ ֆինանսական առումով բարենպաստ օր է, շատ լավ բաներ է ձեզ սպասվում։ Դա անգամ եթե ինչ որ հին ցանկություններ ունեք, ապա դրանք կարող են իրականանալ։ Կկարողանաք մեծ գումարներ վաստակել ձեր ջանքերի շնորհիվ։ Արդեն հա ֆինանսական խնդիրներ չեն սպասվում ձեզ։ Եվ եթե կարողանում եք, ապա վերցրեք ինչ որ դժվար գործեր, դրանք ձեզ հաջողություն կբերեն։ Եվ եթե ցանկանում եք ձեր երկրորդ կեսին ինչ որ նվեր անել, ապա լավ օր է դրա համար։ Եթե ցանկանում եք ինտերիերի դասընթացների մասնակցել, ապա հիանալի է, կարող եք գնալ, եթե նաև այսօր ինչ որ հարցազրույց ունեք, դա էլ կարող եք գնալ, նաև եթե այդ դասընթացների համար էլ եք գնում հարցազրույցի, ապա մի խոսքով ձեզ համար հաջողակ է դա, գնացեք, եթե սիրում եք, գնացեք, զբաղվեք դրանով։ Առողջության հետ կապված բացարձակ ոչ մի խնդիր չկա։ Հարգելի կարիչներ, մի քիչ էմոցիոնալ վիճակ այսօր անկայուն է ձեզ մոտ, կարող են անընդհատ տրամադրության փոփոխություններ լինեն։ Կարող է ցանկություն ունենաք ինչ-որ մեկի վրա բղավելու բարձր կամ ձայն բարձրացնելու, մի քիչ սսպեկտ ձեզ։ Եվ ձեր վատ տրամադրության համար մեղավոր չեն ձեր ընկերներն ու ընտանիքի անդամները։ Նաև լավ օր է նոր ծանոթությունների համար, ովքեր որ միայնակ են, կարող եք այսօր սիրահարվել։ Եթե ցանկանում եք դասավորել ձեր անձնական կյանքը, նայեք ձեր շուրջը, այդ անձը ձեզ շատ մոտ է։ Եվ եթե ձեր օրերը բուրն էին, շատ հագեցած էին նախորդ լուսնային դիրքից այդ մի քանի օրերից, ապա հիմա արդեն ոնց որ նաև ժպտալու պատճառ կունենաք, ուղղակի պետք է ձեր տրամադրության փոփոխությանը տիրապետեք։ Այսօրվա ձեր հաջողագույնը դա կարմիրն է, ինչ որ բոսորագույն, դե կարող եք նայել։ Եվ իհարկե ժամը դա առավոտյան 9-ից մինչև 10:30։ Տղամարդկանց համար բավականին հետաքրքիր առաջարկ կստանաք, որը որ չեք կարող հրաժարվել, իսկ հիանալի առաջարկ է, ինչու եք հրաժարվում։ Բայց ամեն ինչ նաև ձեր ձեռքերում է, և զգուշացեք կոնֆլիկտային իրավիճակներից, վեճերից, ավելորդ կոպտությունից, նույնպես դա ոչ մի լավ բան չի բերի։ Եվ սիրային հարաբերություններում խուսափեք հարաբերությունների պարզաբանումներից, որովհետև կարող են հին դժգոհությունները հիշեք հիմա բերեք այս կյանք։ Կանանց համար այսօր հնարավորություն ունեք ավարտելու ձեր ցանկացած գործ, բայց նոր գործեր մի վերցրեք, կարող եք ձախողվել, ավելի լավ է դրանով սահմանափակվեք։ Եվ զգուշացեք անցողի գայթակղություններից, դա կարող է ձեր հարաբերությունները փչացնել ձեր սիրելիի հետ։ Եվ հեռու մնացեք այսօր խնջույքներից և տոնակատարություններից։ Սիրային հարաբերություններում հարմար օր է ձեր զուգընկերոջ հետ օրը անցկացնելու համար։ Մի ծուլացեք, դուրս եկեք, ժամանակ հատկացրեք իրեն։ Գնացեք թատրոն, երաժշտական համերգի, և խուսափեք վեճերից և վիճաբանություններից։ Ֆինանսական և աշխատանքային առումով այսօր աշխատանքը կկլանի ձեզ, կարծես թե շաբաթ չի ձեզ համար, աշխատանքային բավականին երուզերով օր է, ոնց որ անախորժությունների ժամանակ էլ չեք ունենա։ Ովքեր որ աշխատանք են փնտրում, կարող եք գնալ դիմել։ Ոմանք կմտածեն, թե ինչպես անեն, որ իրենց բիզնեսը ավելի ընդլայնեն, ինչ որ տարբեր տեղեր ճյուղեր ունենակ։ Եվ զգուշ եղեք նոր համաձայնագրեր ստորագրելուց։ Լավ կլինի, որ եթե ինչ-որ մի շատ կարևոր է իրավաբանը, մի հատ լավ վերանայի այդ պայմանագիրը, հետո նոր ստորագրեք, որովհետև կարող եք ստորագրել չիմանալով, թե ինչի մեջ եք ներքաշվում, ապագայում կարող եք սխճալ դրա համար։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան, անգամ կլինեք շատ առույգ և եռանդուն։ Հարգելի աղեղնավորն է, այսօր կցանկանաք ռիսկի դիմել, բայց բախտը ձեզ հետ կլինի ամեն ինչում։ Փորձեք շատ արագ հապճեպ որոշումներ չկայացնեք, որովհետև կարող են ձախողվել դրանք։ Հետաձգեք ձեր բոլոր գնումները, նաև կարևոր փաստաթղթերի ստորագրումը։ Եվ բիզնեսում վստահեք միայն ձեր վստահելի աշխատակիցներին, զգուշացեք անծանոթ մարդկանցից։ Այսօր կունենաք շատ հարգանք, ճանաչում, գումար, ինչ-որ աճ կնկատեք ձեր գործունեության մեջ։ Եվ ցանկացած գաղափար կցանկանաք կյանքի կոչել, բայց չափազանց շատ հպարտությունը կարող է խանգարել ձեզ։ Օրվա ամենահաջողակ ժամը դա 16:15 րոպեից մինչև 17:45 րոպեն է, և ձեր բարենպաստ գույնը դա կարմիրն է։ Տղամարդկանց համար այսօր շրջապատված կլինեք ուշադրությամբ, ձեր շրջապատը կզարմանա, թե ինչպես եք կարողանում այդքան նոր գործեր, գործընկերներ նաև ներգրավել ձեր կյանք և շահավետ գործարքներ կնքել։ Ձեր ֆինանսական վիճակը հանկարծակի կարող է ավելանալ։
Սիրային հարցերում երջանկություն է եւ նաեւ ներդաշնակություն։ Կանանց համար նորմալ օր է, հանգիստ օր է, ինչ որ հատուկ բաներ չկա, որ ասեմ, որ դուք կարող եք անել։ Ուղղակի պետք է ձեր կենսունակությունը ավելացնեք։ Մի քիչ ճիշտ է կարող ջանքեր պահանջվել, բայց փորձեք։ Սիրային հարցերում ժամանակն է մտածել կյանքի երկրորդ կեսի մասին, ում հետ կլինեք շատ երջանիկ։ Ոմանք նոր կծանոթանան, ոմանք էլ հենց իրենց կողքինին պետք է գնահատեն։ Եթե ցանկանում եք հարաբերությունները ծաղկեն, պետք է ձեր զուգընկերոջը լսեք եւ հականջներով եւ սրտով, նաեւ իրեն շատ պետք է հավատարի լինեք, սա միակ ճանապարհն է, որով կարող եք ամուր պահել ձեր հարաբերությունները։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով բարենպաստ օր է նոր ձեր իդեաները կյանքի կոչելու համար։ Եթե վաղուց էիք մտածում նոր նախագծի վրա աշխատելու մասին, ապա դրանք կարող եք արդեն անել, իրականացնել։ Ձեզ կարող է սպասվել նաև առաջխաղացում աշխատանքի վայրում, նաև աշխատավարձի բարձրացում, կարող են իրանք առաջարկել կամ նաև դուք։ Եվ եթե ուսման հետ կապված խնդիրներ կային, ապա այդ խոչընդոտները կվերանան։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի աջակցություններ, բավականին հագեցած օր է ձեզ սպասվում, պլանավորեք ձեր բոլոր հրատապ գործերը, որպեսզի ժամանակ մնա հանգստի համար։ Միգուցե ձեր աշխատակիցներից մեկը չցանկանա անել իր աշխատանքը եւ ձեզ դա նյարդայնացնի։ Փորձեք առանձին քննարկել բոլոր խնդիրները։ Ձեզ համար այսօր կարևոր ժամ եւ գույն գոյություն ունի։ Տղամարդիկ կկարողանան եւ ընտանիքում լինել եւ աշխատանքում, հա, միավորեք դրանք։ Ձեր հին ընկերները ձեզ կարող են օգնել, եթե ինչ-որ դժվար վիճակում լինեք, նաև կարող են օգնել բայլավել ձեր ֆինանսական վիճակը։ Խուսափեք նաև կասկածելի հանդիպումներից, նաև ծանոթություններից։ Կանայք բավականին ակտիվ կլինեն եւ ուրախ։ Այն ինչ որ ուզենաք ձեռնարկել, ամեն ինչ կստացվի։ Եմ մի վախեցեք օգնություն առաջարկել նրանց, ովքեր որ դրանց կարիքն ունեն։ Ձեր ընտանիքը կարող է փոքրինչ դժվարությունների հանդիպել, բայց դա կհաղթահարեք։ Դուք շրջապատված եք բազմաթիվ մարդկանցով, ովքեր որ սիրում եւ գնահատում են ձեզ։ Սիրային հարցերում ճակատագիրը նորից կարող է փորձել գայթակղել ձեզ։ Սիրային հարաբերությունները կարող են լինել ինչպես դրական, այնպես էլ բացասական օրվա ընթացքում։ Ցույց տվեք ձեր զգացմունքները եւ ուշադիր եղեք իր հանդեպ։ Երեկոյան կարող եք հանդիպումների գնալ կամ նաեւ ընկերների հետ հանդիպումներ ունենալ։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով ձեզ շատ հետաքրքիր ֆինանսական առաջարկներ կանեն։ Կարող եք պայմանավորվել, դրանք ձեզ համար լրացուցիչ եկամուտի աղբյուր են։ Եթե բիզնես ունեք, ապա անտերության մի մատնեք, ինչպես որ ասում են։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիր չկա, կբայլավի ձեր առողջական վիճակը, եթե վերջերս ինչ-որ խնդիրներ կային։ Հարգելի ջրհոսներ, ձեզ այս ոմանք կբարձրանան կարիերայով, զարգացում կունենաք, առաջընթաց կլինի։ Կարող եք սկսել լավ գումարներ վաստակել։ Միայն զգուշ եղեք ներդրումներից, վստահեք միայն ձեր վստահելի գործընկերներին։ Կարող եք այսօր լավ նորություններ ստանալ։ Բավականին կրեատիվ այսօր կլինեք եւ դրական էներգիայով լի եւ բոլոր խնդիրները հեշտությամբ կլուծեք։ Ձեր օրվա լավագույն ժամը դա առավոտյան 9-ից մինչեւ 11-ն է եւ վարդագույն երանգ կարող եք գրել։ Տղամարդկանց համար, եթե գնաք ինչ-որ միջոցառման կամ երեկույթներ, հնարավոր է, որ հետո, ահա, եթե մասնակցեք, այնտեղ ինչ-որ բաներ ուտեք, կարող մարսողական խնդիրներ առաջանան։ Դա կարող է կապված լինել ոչ միայն սննդից, այլ նաև այնտեղ կարող է ստրեսային վիճակում լինեք։ Կանայք պետք է հարմարվեն իրենց շրջապատին, մի գուցե մի փոքր կարող է էմոցիոնալ լինեք եւ նաեւ ստրեսի մեջ լինեք։ Դուք ունեք բավականին արժեքավոր փորձ, այնպես որ կարող եք դա կիրառել ձեր աշխատանքում եւ ստրեսի կարիք չկա։ Սիրային առումով բոլորի մոտ այսօր այդպես է, կոնֆլիկտային իրավիճակ կարող է լինել ընտանիքում, հնարավոր են մանր մունր վեճեր։ Եթե ձեր երեխաների դեմքին նայեք, նրանք ձեզ կասեն, թե ինչպես շփվեք ձեր զուգընկերոջ հետ։ Ձեր զուգընկերը կարող է դժվարություններ ունենալ, ժամանակ անցկացրեք, հատկացրեք նաև նրա հետ, նաև օգնություն առաջարկեք եւ աջակցություն։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով աշխատեք այսօր խոշոր գնումներ չանել, վարկեր չվերցնել, նաեւ գումար պարտքով չվերցնել։
Եթե չկարողանաք այսօր ավարտել ձեր նախագիծը, թողեք դա, ջանքեր մի գործ ադրեք, թողեք թող մնա, ինքը հանգստացեք դուք։ Հետագայում արդեն նոր թափով ոնց որ կվերադառնաք եւ ամեն ինչ կանեք։ Ոմանք կարող է մտածեն, որ ապագայում փոխեն իրենց աշխատանքը կամ աշխատանքի վայրը։ Առողջության հետ կապված բացարձակ ոչ մի խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի ձկներ, ձեզ համար բավականին հակասական օր է։ Օրվա ընթացքում համենայն դեպս կարող են լինել հաճելի հանդիպումներ, անակնկալներով եւ շնորհավորանքներով լի, դրական էներգիա կունենաք, դրական էմոցիաներ, որը պետք կգա ձեզ աշխատանքում։ Միայն երեկոյան կարող եք հիասթափություն ունենալ ձեր սիրելիներից, որովհետև կարող են եսասեր լինել։ Եվ օրը նաև հարմար է, եթե ինչ-որ ձեր հարաբերություններում խնդիրներ կային, դրանք լուծեք։ Ձեր հաջողագույնը դա կարմիրն է, իսկ ժամը 14:00-ից մինչև 15:30 րոպեն։ Տղամարդկանց համար օգտագործեք ձեր հաղորդակցման այդ հմտությունները մարդկանց հետ շփվելու համար և զգուշեղեք նոր ծանոթություններից։ Կարող եք նաև լավ գործարքներ կնքել, հետաքրքիր ծանոթություններ նաև կունենաք, որոնք որ հետագայում արդեն ավելի շատ կամրան այդ միությունը։ Կանանց համար հետևեք ձեր առողջությանը, կարող եք ինչ-որ հիվանդանալ կամ ուրսածություն։ Ձեր զարգացած ինտուիցիան կարող է օգնել ձեզ բոլոր բարդ իրավիճակներից դուրս գալու համար։ Երկար ժամանակ մնացեք մենակ, հանգստացեք, նվազագույնը հասցրեք մարդկանց հետ շփումը։ Եվ եթե գիրք եք կարդում, ավարտեք ձեր սկսած գիրքը։ Նաև մեդիտացիա արեք, եթե սիրում եք։ Այս օրերին 1-2 օր կարող են երազները մարգարեական լինել։ Սիրային առումով կարող եք զգալ, որ սերն անցել է, մի տեսակ ոնց որ սենց հանգիստ է ձեզ մոտ ամեն ինչը, ամեն ինչը սովորական է դարձել, բայց դա ընդամենը այս 2 օրն է։ Ծնող և երեխա հարաբերությունները կարող են դժվարանալ։ Ուղղակի պետք է լուծեք բոլոր բաց թողումները, ընդամենը դա։ Ձեր զուգընկերոջ հետ մի քիչ զգուշընտրեք ձեր խոսքերը և ուշադիր լսեք, թե ինչ է ասում նա։ Աշխատանքային և ֆինանսական առումով ձեր կենսունակությունը ելի նորից զրոյական վիճակում է։ Ձեզ հանգիստ է պետք։ Թույլ մի տվեք, որ գործընկերների հետ կոնֆլիկտները ազդեն ձեր մասնագիտական գործունեության վրա։ Դա չի ազդի ձեր ֆինանսի վրա, բայց ձեր հեղինակության վրա կարող է ազդել։ Եվ ձեր տնորենը կարող է ինչ-որ մի միջոցառում կազմակերպել։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան, միայն ձեզ էլի ասվում, որ ուղղակի հանգստացեք։ Այսքանը սիրելիներս, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։